Bock schön. Bock schön. So, das ist auch Bock schön. Ah, das ist international, Bachmann. Haben Sie gesehen, ihn genau? Weil es Gott sei Dank ist. Aber wir haben vorher sie überein. Elius ist gesetzt hin. Wird zur Niederwitzung. Gut hin, hin, da kommt das. Der Bazar, wo ist die Main-Kau-Schuka, wo sie dann schicken? Ja, das ist da. Wenn Gurt und Engst ist noch Satz, tun wir ja nicht wieder. Was geht weg? Jerewani, Barkere wohnt so. Ես դեռ կանգնացրեցինք ու արդեն ափսոսում եմ։ Անտեղ կանգնում ես։ Հեղաշարժանը։ Հա, ստեղ մի հատ խանութ պետք մտնենք, կանգնեցինք, հիմա ափսոս է, այդ լավ տեղից հանենք։ Դե ի՞նչ ենք, լավ։ Աբովյանը բարև ձեզ։ Իմիջալից ասեմ։ Ոնց որ թե վաղը գնալու ենք Ղարաբաղ։ Ոչ թե ապրելու եք ի՞նչ։ Դավիթը։ Դավիթն ու Սուրոն։ Շիամքե կունեն։ Ես ճիշտ ասած մի քիչ գործեր ունեի, բայց Դավիթը ասում է չէ արի։ Համոզում էր քեզ։ Համոզում էր, աշխիս կհամոզի։ Եկի չէլի չանք Աբովյանով, ասանք եկեղեցու մոտ։ Սաղ տեղերից ֆուտբոլի ձեներ է գալի, սրճարաններից, բայց էլի չգիտեմ ով ա խաղում, ինչը։ Բայց առաջից քնչկար չէ։ Չէ։ Մի 4 տարի առաջ կար՞ չէ ման Երևան։ Չէ։ Դե մի 4 տարի առաջ այսքան սրճարան էլ չկար, ճիշտ ասած։ Ես հիշում եմ Եվրոպայում էլ ամենտեղ չկար։ Դրանից սկսեն։ Մերոնք շատ են անտորինակում։ Մասնակից են։ Ահա դե մերոնք աշխուժությամբ հայտնի են իրենց։ Այն կողմից եկանք։ Մանթաշովը։ Ես մասը ինչ սիրում եմ, չէ՞։ Հա։ Ինձ ինձ առանձնացրած լինի։ Ես կողմերը լավն է Աբովյան աղաքին։ Ին վերևի կաֆեները չլինեին, ամբողջը մինչև Մոսկովյան շատ լավ է լինել։ Այն դատարկ կաֆեն, չէ՞։ Հա, երկսեք մարդ չի լինում, այսօր լավ է երեքով։ Անա, այդ երևի ես բուբլիկների շենքի բակով գնանք, որ մոտիկը լինի։ Հեռախոսս սարքվել է լրիվ, վերջապես, գնում ենք ստանանք, ու տենց մոտիկ կլնի, մանամանտ երեկել։ Են մասերով հագին մանրամասը մանեկանք, չէ։ Դե որ դեղ դու մանրամասը չես մանեկել, ես կենտոնում էլ մի հատ անկյուն չմնաց, որ մանեկա չլինես։ Դե հիմա Երևանը, Երևանը սա է։ Ինչ անեմ։ Ինձ այլոց ես ասեմ ձեզ, մերոնցից Արտակը Համբուրգում է ինքը։ Մի հատ հետաքրքիր առաջարկ է առել, բայց լավ չեմ հասկանում, հետաքրքիր է թե անկապ է։ Եկեք մի հատ ձեզ հետ կիսվեմ, որտեղ կարող է աշխատի, գիտեք։ Ես ասեմ ինչ առաջարկում։ Կոմենտներում գրել է ինքը, ափսոս չնայեցի, որ վիդեոյի տակ, որ դուք էլ նայեք։ Ասում է մեր նայողներից, դե գիտեք, մեր նայողները աշխարհով մեկ սփռված են, ամենտեղ ունեն դիտող, հայ։ Ասում է կարան նայողները, ամեն մեկը, ով ցանկանա իհարկե, իր քաղաքը նկարի, օրինակ, Արտակը նկարի Համբուրգը, դե Համբուրգը իդեալական գիտի, 25 տարի այնտեղ ապրում է։ Եթե մեկն ու մեկը ցանկություն ունենա, ու ասում է թող ուղարկեն ձեզ այդ վիդեոն, մոնտաժանեն իհարկե, մի խոսքով պատրաստի վիդեո ուղարկեն, ես ալիքում դնեմ մեր Everyday-ում։ Եվ այդպես ինչ կլուբ պիտի շեստինք, հա՞, ծանոթանալ մարդիկ։ Եթե հետաքրքիր բան ունեք ձեր քաղաքի մասին պատմելու, օրինակ, ասենք, ինչ է լավ կլներ, որ ձեր քաղաքում կա ու վատ չեր լինի նման բան Երևանում անել, ասենք, ոնց որ փորձի փոխանակում, խորուրդ, հա՞։ Ու հակառակը, չէ՞, ինչը մեզ դուր է գալի, մեր քաղաքում լինել իրանց մոտ, որը չկա։ Դե մեր քաղաքում ենք անդրադարձ ենք տալու, եթե ուզում ենք ընդունակել։ Եղոշկով տենք ժողովուրդ, եթե մեկնում եք մոտ ցանկություն լինի,
Եկեք ես ավելի հեշտ մեյլ ասեմ, այդ մեյլով գրեք, որ ունեք, նկարել եք, նայեք ինչ հետաքրքիր լույսեր են դրել Սայաթ Նովայի վրա, այն անդեր էլ կա դրած։ Իսկ միջերով ծաղիկների մասին էր մեր մեյլին ասեց, որ Թիֆլիսում ընդհանրապես էսպիսի դրպակներ ծաղիկների չկան։ Հա մենք էլ հիշեցինք, որ չենք տեսել առանձնապես ընդեղ։ Դե մենք ուշադրություն չենք դարձել, իսկ իրան պետք էր, ու ինչեն։ Հա, պարզվեց պրոբլեմը Թիֆլիսում։ Մանավանդ ասենք, եթե պետք է կանչել մի բան ձևավորել, ասենք հարսանիք կամ եւ այլն։ Այտենց այլ, եթե մեկնում եք, ասեմ, գրում եք ինձ, մեյլը սենց, Արմեն Հոգրատար, 5050, շնիկ, gmail.com, եթե մի բան նկարեք, հետ մեյլով գրեք, ու իրար հետ կորոշենք, ոնց ուղարկեք, ես դնեմ կանալումս, հետ կան բան, Սայաթ Նովան դեպի Տերյան, ու սենց, համբերատար սպասում ենք, բայց գիծը խաղվել է, շատ մոտիկ ես կանգնում։ Կավար կլաս են խաղում, անհետ։ Դետ կարետը կանգնում։ Առատ շատ հաճախ է իմ ասում։ Ինսպեկտրը որ կանգնասում որ ասում էր գիծը կրովել ես, այդ միշտ ասում որ։ Կարեզ ես։ Ուվերևից կամերան ծուցադրում են տենց կիտում ուրաշ։ Հա, դե այդ գիշեր է կոլ նրանաշ։ Հա, իմա չկա։ Չկա իմա։ Ես էր եվ մատիկին կայնից են գսեք։ Հա, ճիշտ է։ Բացո սնց ու շտիկի կայն ալվում։ Ես գիտեի 12-ի մեկի ուղախտ ալվում։ Պիկնիկային էր, հա։ Պիկնիկային էր։ Որինքանը հարցրեցիք, ներկայացնում հարցրեցիք։ Ամանչեցի։ Այստեղ էր, Անահիտը շատ հիացած էր, այստեղից գցում են ֆուտբոլը, գետնի վրա, սպիտակ էկրան էր դրած, բայց ասեմ ձայն չկար։ Սենց Սայաթ Նովայով գնում ենք, այս սրճարանի սաստավն էլ ափոխվել, նայի երեխեք են։ Հա, շատ են ներկայացնում։ Լավն էր ներկայացնում։ Բանն էր, ոնց է հայրեն, Բրեմենյան նվագախմբը։ Հա, Բրեմենյան երաժիշտները երեխեք։ Ահա, երաժիշտները։ Մյուզիկալ է։ Հա, հա։ Դուք գո եք, բայց երեխեքը տխուր են տղան։ Երեխեքը սոված են, սոված։ Շնորհակալություն։ Ես երեխեքը սոված են։ Ես ինչ աստեղ անել։ Արմ, կարկացին ես ամբանքը, բայց ես աստեղ։ Սայաթ Նովայի խոսքերն ա։ Ա, որ կարկացել ենք չենք կարկա, թող կտնեն նայեն մերոնք։ Այդ մի տողը կարողացրա։ Եա, այդ հետաքրիր բան ասում, սպասի կարթա։ Մասնագետը կկարթա։ Աշխարհում ըստ ֆինջանի անմահական ջրով լիքը ոսկե ֆինջանի ֆինջանը։ Չէ, շատ շնորհակալություն։ Ո՞
Այնքան ֆիգուրն է գրած, դժվարանում եմ ես ճիշտ ասած։ Ահա, բայց լեզուն է լավ։ Բայց մաքուր հայերեն։ Բայց այդ աղջիկն էլ ահագին տանջվեց, իրեն անգամ կարդաց, երևներքով նոր մի կերպ փորձարեց։ Հա, եթե մեքենաների պատճառով ինչ-որ վատ ալսվել կներեք։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Տեխնիկայինից եք։ Չէ։ Մենք եք չախմից։ Ձեզ լավ ուշ։ Լավ երեկո, այսինքն, չէ՞ արդեն։ Էս Անայ ջան, ստեղից մտնենք։ Տեխնիկայինը չտեսանք։ Բայց ուշանում ենք, այնտեղ կարողա փագի են տղան, դրա համար ես բակով գնանք, սենց կարճ կլինի։ Ամսի 23-ից հետո օրերը կարճանում, նախ են։